երեք պարզ միջոց գենետիկորեն մոդիֆիկացված մթերքը տարբերելու համար։ Ադմիրուն գրում է, որ գենետիկորեն մոդիֆիկացված մթերքի օրգանիզմի վրա ունեցած ազդեցությունը շարունակում է վեճի առարկա դառնալ։ ԱՄՆ-ում Գերմանիայում աճեցնում են փոփոխության ենթարկված եգիպտացորեն, սոյա և կարտոֆիլ, իսկ Ավստրիան ու Հունաստանն իրենց ԳՄՕ-ից ազատ երկրներ են հայտարարել։ Գենետիկորեն մոդիֆիկացված մթերքի վնասակար ազդեցությունն ապացուցված չէ, սակայն կարևոր է բնական մթերքի օգտագործումը։ Կայքը ներկայացրել է 3 միջոց, որոնք կօգնեն հասկանալ, արդյոք տվյալ մթերքը գենետիկորեն մոդիֆիկացված է թե ոչ։ Առաջին՝ ուսումնասիրեք պիտակը։ Բնական մթերքն այլ կերպ է մակնշվում։ Փնտրեք 100% բնական, պատրաստված է օրգանական բաղադրիչներով գրառումներ։ Դրանք վկայում են այն մասին, որ մթերքը գենետիկորեն մոդիֆիկացված բաղադրիչներ չի պարունակում։ Ուշադրություն դարձրեք non-GMO, made without genetically modified ingredients պիտակներին։ Այս մթերքի բաղադրության մեջ կարող է առկա լինել 0.9%-ից ոչ բարձր ԳՄՕ։ ԱՄՆ-ում բանջարեղեն նմուշները մակնշում են 5 նիշից բաղկացած PLU կոդով։ Երկրորդ, ուշադրություն դարձրեք մթերքի արտաքին տեսքին։ Գենետիկորեն մոդիֆիկացված մթերքն անթերի տեսք ունի։ Դրանք ճիշտ կառուցվածք ունեն, երկար ժամանակ չեն փչանում։ Եթե միջատները որևէ կերպ առնչվում են մթերքին, ամենայն հավանականությամբ այն բնական է։ Երրորդ, եթե կարևորում եք գենետիկորեն մոդիֆիկացված մթերքի օգտագործումից զերծ մնալը, հիշեք այս ցանկը. Սոյայի 78%-ը, եգիպտացորենի 33%-ը տրանսգեններ են։ Դրանց շարքը համալրում են երշիկեղեն, նրբերշիկ, կաթնամթերք, կիսաֆաբրիկատներ, չոր նախաճաշեր, արագ պատրաստվող շիլաներ, հաց, հրուշակեղեն, մայոնեզ, քաղցր ըմպելիք, գետնանուշի յուղ, շոկոլադե ու շարակ։ Նյութի տեքստային տարբերակը կարող է գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։